Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր ձեր հետ միասին մենք խոսելու ենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Նկատի ունեմ առաջերտին վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունը եպիսկոպոսների հետ միասին եւ այն փաստաթուղթը, որը վարչապետը ընդունել է մի շարք բարձր պաշտոնյա հոգևորականների հետ միասին Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման հայտարարությունը եւ փաստաթուղթը, որը ես գնահատում եմ դրական եւ ճիշտ քայլ դեպի ճիշտ ուղղություն եւ բարձր եմ գնահատում վարչապետի շարունակվող ջանքերը այս ուղղությամբ, միևնույն ժամանակ գիտեք, որ ես իմ նաեւ անձնական գնահատականներ եմ այս հարցին տվել եւ շարունակում եմ ունենալ իմ սեփական մոտեցումը, որը վերաբերվում է մի քանի տարբերվող կարելի ասել հայացքին եւ ես հիմա դրա մասին մանրամասն կխոսեմ։ Առաջերտին դա վերաբերվում է նրան, որ այս գործընթացը երկար ձգել չի կարելի եւ ես սա շատ ուղիղ եւ հստակ եմ ասում, ուրախ եմ, որ տարին սկսվեց եւ վարչապետը միանգամից անցավ այս հարցի լուծմանը, որովհետեւ համարում եմ, որ մենք պետք է ավարտեինք շուտով այս հարցի լուծումը, հուսով եմ, որ մոտակա շաբաթների ընթացքում, բայց համարում եմ, որ պետք է ավարտեինք արդեն մի քանի շաբաթ առաջ։ Ամեն դեպքում ես շնորհակալ եմ վարչապետին, որ ինքը շարունակում է այս թեմայի ուղղությամբ շատ կարևոր քայլերը, բայց միևնույն ժամանակ օգտագործելու եմ այս իմ ուղերձը նրա համար, որ հստակ կոչ անեմ։ Եվ այդ կոչը վերաբերվում է շատ կոնկրետ հայտարարությանը, որը այսօր Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի էջի վրա տեղակայվել է, եւ դա կտրիչ Ներսիսյանի հայտարարություն է։ Խնդիրը, սիրելի հայրենակիցներ, մնում է նույնը։ Բացում ես Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին էջը, այնտեղ դրված է Էջմիածնի Մայր տաճարի նկարը եւ հայտարարություն։ Ես նորից պետք է հարց ուղղեմ։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը հայտարարություն, որ անում է, ինչու կտրիչ Ներսիսյանի նկարը չեք դնում։ Դրեք կտրիչ Ներսիսյանի նկարը, տաճարի նկարը, որ դնում եք, տաճարն է հայտարարություն անում։ Կարող է մենք այնքան տգետ ժողովուրդ ենք, որ չենք հասկանում, որ մարդն է այս հայտարարությունը անում, կոնկրետ, այլ ոչ թե տաճարը, ավելին ոչ թե եկեղեցին ինչպես կառույց, էլ ինչ մնաց խոսել ավելի բարձր հարցերի մասին։ Բայց կտրիչ Ներսիսյանը այստեղ իր հայտարարությունում նորեն տարածել, ես ուստի համարեցի կարևոր արձագանքեմ, ասում է երեկոյան վարչապետի եւ 10 եպիսկոպոսների ստորագրված հայտարարության առողջությամբ հարկ ենք համարում ընդգծել հետեւյալը. եկեղեցու ներքին կյանքի կանոնագրման եւ բարենորոգման պատրվակով Հայաստանի կառավարության ղեկավարի ձեռնարկված գործողությունները ուղղակի ոտնահարում են ՀՀ սահմանադրությունը եւ այլն, այստեղ նշում է միջազգային եւ Հայաստանի օրենսդրությունը եւ այլն։ Ուրեմն կտրիչ Ներսիսյան, Հայաստանի սահմանադրությունը դու ես խախտել, երբ եկեղեցին բերել ես դարձրել ես քաղաքական կուսակցություն, այն էլ ընդդիմադիր եւ այն էլ ռոբասերժական եւ օգտագործում ես հայ ազգի դեմ։ Սահմանադրությունը Հայաստանի դու ես խախտել, երբ օտար լեյտենանտի ցուցմունքով մեր եկեղեցին օգտագործում ես Հայաստանի դեմ նոր պատերազմ հրահրելու օրակարգով, նրա համար, որ Սյունիքը Լեռնային Ղարաբաղի պես ձեր տերերը դարձնեն հատուկ այդպիսի տարածք, որտեղ որ իրանց շակերտներում խաղաղապահները կլինեն։ Հայաստանի սահմանադրությունը դու ես խախտել, երբ որ Հայաստանի վարչապետի ընտրված վարչապետի հրաժարական ես պահանջել։
Եվ դրանից հետո, երբ նոր ընտրություններ տեղի ունեցան, պնդում ես, որ այդ հրաժարականի պահանջը դեր օրակարգում է։ Փաստացի Հայաստանի սահմանադրությունը, միջազգային օրենսդրությունը դու ես խախտում։ Փոփոխրիկ խմբակի հետ միասին, որովհետև մաֆիոզա կլանական համակարգ եք մեր եկեղեցում ձևավորել։ Եվ ժողովուրդը, հայ ժողովուրդը, ես շատ ուրախ եմ, հպարտ եմ մեր ժողովրդով, որ ոչ միայն տեղյակ է, այլ բարձրաձայն այս հարցի մասին խոսում է, որովհետև բոլորը գիտեն ով եք դուք, բոլորը շատ լավ գիտեն ինչպիսի համակարգ է ձևավորել Կտրիչ Ներսիսյանի փոքրիկ խմբակը։ Այստեղ կարող է ոմանք ասեն, որ այս 10 եպիսկոպոսի ուղղությամբ նաև կան հարցեր։ Ես կրկնում եմ, որ այո, 10 եպիսկոպոսի թեմայով էլ կան հարցեր, այդ թվում ես էլ ունեմ հարցեր, կոնկրետ այդտեղ անձերի եւ ավելի ճիշտ ամենաշատը մեկ անձի հանդեպ, եւ ոչ միայն հարցեր, ուղղակի հարցեր չեն սա, մեղադրանքներ են, բայց այս փուլում դա չէ կարևորը։ Եթե այս մարդիկ սպասարկելու են հիմա մեր եկեղեցու ազատագրման գործընթացը, ապա գոնե այս պատճառով, գոնե մասնակի, ինչ որ առումով ապաշխարում են ժողովրդի կողմից։ Իսկ թող ոչ մեկ չմոռանա, որ ժողովուրդը հավատացյալ ժողովուրդն է եկեղեցին, այլ ոչ թե Կտրիչ Ներսիսյանը եւ ոչ թե շենքը, շինությունը։ Կարծում եմ դա պարզ է բոլորի համար, եկեղեցի բառը երբ ասում ենք, ինչ ենք նկատի ունենում։ Հավատացյալ ժողովուրդ, առանց հավատացյալ ժողովրդի չկա ոչ տաճարներ, ոչ էլ առավել եւս եկեղեցական իշխանություն, ինչպիսին է իրան համարում Կտրիչ Ներսյանը։ Ուստի այդ 10 եպիսկոպոսում չի հարցը։ Իրանք հիմա ծառայելով հայկական պետության շահերին, ամեն դեպքում մասնակի ապաշխարում են փնտրում իմ պատկերացումով իրենց անցյալում իրենց կողմից տեղի ունեցած գործոնեության սխալների, շատ մեղմ եմ ասում, ավելին կարելի ասել, բայց հարցը դրանում չէ։ Հարցը հիմա ուղղված է Կտրիչ Ներսյանին։ Կտրիչ Ներսյանը այսօր էլ է շարունակում Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի դեմ իր գործակալական, իր եղբոր հետ միասին, Եզրաս Ներսիսյանի KGB-ի գործակալ Եզրասի հետ միասին գործունեությունը հայ ազգի հայկական պետության դեմ։ Ուստի ես այստեղ շարունակեմ իմ անթերցելը, բայց ես հստակ արդեն մոտեցում ունեմ ինչ է պետք անել, որով ես հորդորելու եմ եւ կոչելու եմ հիմա կոչով եմ դիմելու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Շարունակեմ, որ Կտրիչ Ներսյանը այստեղ գրում է նման հակաեկեղեցական գործոնեությունը, ավել չեմ կարդա այս բկետից։ Ոնց կարա Կտրիչ Ներսիսյանի դեմ գործոնեությունը լինի հակաեկեղեցական։ Ուրեմն դա նշանակում է, որ եկեղեցին Կտրիչ Ներսիսյանն է եւ բոլորով քննադատում են Կտրիչ Ներսիսյանին, քննադատում են եկեղեցին։ Այդպես է ստացվում, հա։ Ուրեմն եկեղեցի երբ մենք ասում ենք, մենք Կտրիչ Ներսիսյանին նկատի ունենք։ Ոնց է պատահել, որ ինքը իրեն համարում է եկեղեցի։ Եթե ոչ, ապա եթե եկեղեցին հավատացյալ ժողովուրդն է, Կտրիչ Ներսիսյան, դու չէիր հարցեր տալի, բա ժողովուրդը ուր է։ Ժողովուրդը քո եւ քո փոքրիկ խմբակի կողքը չէ։ Ժողովրդի շատ մեծ մասը հայ ժողովրդի վաղուց արդեն այս Կտրիչ Ներսիսյանական համակարգի դեմ է։ Եվ ով էլ քննադատում է 10 եպիսկոպոսին էլ, էլի գալիս է քննադատում է իրականում Կտրիչ Ներսյանի փոքրիկ խմբակը։ Որովհետև այդ խմբակից են այդ 10 եպիսկոպոսն էլ եղել։ Հիմա որ ճիշտ կողմ են անցել, միայն դրական եմ դա գնահատում։ Հարցը դրանում չէ։ Բայց դժգոհությունը 25 տարվա գալիս է Կտրիչ Ներսիսյանի պատճառով, մենք չենք կարող դժգոհ լինել եկեղեցուց։ Առավել եւս մենք չենք կարող եկեղեցուց կարող է ինչ որ դժգոհություն ունենաս, ինչպես հավատացյալ ժողովրդից, որ որևէ բան պետք է փոխենք, բայց առաջ տանենք, ոնց որ հավատացյալ ժողովուրդ, ոնց որ կառույց կարող է առաջ տանենք, բայց մենք չենք կարող մեր եկեղեցուց դժգոհ լինել։ Բայց միևնույն ժամանակ մենք առավել եւս չենք կարող եկեղեցուց դժգոհ լինել, ոնց որ տաճար։
Մենք չենք կառուցել այդ տաճարը, նկատի ունեմ մեր սերունդները հաստատ չեն կառուցել։ Երբ դուք այստեղ դնում եք Էջմիածնի մայր տաճարը եւ գրում եք հակա եկեղեցական գործողություն, տաճարի դեմ է ուղված։ Կառույցի դեմ է ուղված։ Կառույցի դեմ որ ուղված է, կարող է հիշենք հայտնի ուրեմն ստախոս Նարեկ Կարապետյանի խոսքերը, որ Հայաստանում պայքարը Նիկոլ Փաշինյանը պայքարում է եկեղեցու հետ, Թաքեր Քարլսոնին որ հարցազրույց տվեց, որտեղ որ ասում էր ինչ, որ ուզում է որ Հայաստանում նվազի քրիստոնյաների մակարդակը, աստիճանը, քանակը։ Հիմա որ դուք ասում եք հակա եկեղեցական գործունեություն է սա, Հայաստանում ուրիշ կրոն ձևավորելու օրակարգ կա։ Հայաստանում ըստ ձեզ վարչապետի քայլերը ուղված են նրա, որ նվազի հավատացյալ ժողովրդի քանակը, ավելին ձեզ ասեմ, ուղիղ դրա հակառակն է Նիկոլ Փաշինյանը անում։ Եկեղեցիներում մարդկանց քանակը ավելանում է, մարդիկ ել ավելի են մտահոգված եկեղեցում տիրող, նկատի ունեմ տաճարներում տիրող եւ նկատի ունեմ կառույցում տիրող իրավիճակով, եւ ուստի բացահայտ կարելի ասել, որ որևէ հակա եկեղեցական գործունեություն չի ծավալվում։ Սա ուղղակի սուտ է։ Բացի դրանից, այստեղ նաև նշվում է G-կետում հարկ է ընդգծել, որ եկեղեցու կանոնակարգային հարցերը եւ բարեփոխումները ուրեմն վեհապահված չեն ինքնահռչակ խորհրդի, այլ Հայաստան Ծառաքելյան Սուրբ եկեղեցու նվիրապետությանը։ Հիմա հարց. բայց ինչու եք այս եպիսկոպոսներին դուրս թողնում այդ գործընթացից։ Ով է ձեզ դա ասել։ Կամ ով է ձեզ ասել, որ դուք կարող եք ինչպես ուզում եք այդ կառույցը, որի մասին այստեղ խոսում եք, նվիրապետությունը, նվիրապետական կառույցը ձևավորել ինչպես դուք եք ուզում Կտրիչ Ներսիսյանի ցանկություններով։ Ով է դա ասել։ Եվ եւս մեկ կարևոր հարց կա, ամենակարևորը, եւ եկա արդեն այն կետին, որի մասին ես ուզում եի ձեր հետ խոսել։ D կետը։ Նման անխոհեմ քայլերը կարող են հանգեցնել հերձվածի ցավալի հետևանքներով։ Ուրեմն քաղաքացի Կտրիչ Ներսիսյանը օտար պետության գործակալ Եզրաս Ներսիսյանի եղբայրը, հենց ինքը օտար պետության գործակալ Կտրիչ Ներսիսյանը, ըստ Նիկոլ Փաշինյանի, եւ որին ես վստահում եմ այն առումով, որ Նիկոլ Փաշինյանն է առաջնորդում ոչ միայն պետությունը, այլ Նիկոլ Փաշինյանը ունի ամենաշատ տվյալներ ազգային անվտանգության ծառայությունից, որը Իրան է ենթարկվում, եւ նաեւ արտաքին հետախուզության ծառայությունից։ Եվ երբ Նիկոլ Փաշինյանը ասում է օտար լեյտենանտ, որից հրամաններ է ստանում Կտրիչ Ներսիսյանը, ինձ դա բավարարում է։ Ինձ դա բավարարում է։ Եվ ես ուզում եմ հիմա այս ամենակարևոր կետի մասին ասեմ։ Հերձվածի մասին, որ Կտրիչ Ներսիսյանը խոսում է, այսինքն մեր եկեղեցում ճաքի մասին, որ խոսում է, սա ինչ քանակի, ինչ աստիճանի վտանգավոր թեզ է, հասկանում եք, հարգելի եւ սիրելի ժողովուրդ։ Եվ իմ կոչը հիմա ուղված է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, իմ կոչը ուղված է ազգային անվտանգության ծառայությանը, իդեմս տնօրեն Անդրանիկ Սիմոնյանի եւ բոլոր պատշաճ մարմիններին։ Հույլ մի տվեք քաղաքացի Կտրիչ Ներսիսյանը կատարի օտար պետության հատուկ ծառայությունների հանձնարարությունը, ստեղծի ճակ հայկական եկեղեցում, որը ինքը կրոնական առումով հերձված է կոչում, այսինքն բաժանում հայկական եկեղեցու, այսինքն երկու եկեղեցի ձևավորելու ինչ որ օրակարգ մոտավորապես, եւ այդ նպատակով արեք հետեւյալ քայլերը։ Ես համոզված եմ դուք գիտեք սրա մասին, այնպես չէ որ ես ձեզ այս քայլերը առաջինն եմ, ով կարա ներկայացնել, ոչ, համոզված եմ դուք մեզ կարող եք դա ներկայացնել, բայց ես ձեզ հանրային եմ դիմում կոչով, որ արեք այս քայլերը։ Քայլ համար 1 թույլ մի տվեք քաղաքացի Կտրիչ Ներսյանը լքի Հայաստանի Հանրապետությունը
որովհետև հերձվածը նաև բաժանումը նաև եկեղեցուն կարա տեղի ունենա դրա հետևանքով, բայց ամենակարևոր կոնկրետ քայլը, որը ես հորդորում եմ, պահանջում եմ միջոր առումով, ժողովրդի հետ միասին, որ ամենակարևորը հիմա դա ձերբակալելն է քաղաքացի կտրիչ Ներսիսյանին։ Պարոն վարչապետը, որ գնալու է եկեղեցի, մասնակցելու է նորից պատարագին, մասնակցելու է նաև հետո երթ է կազմակերպելու քալի երթ Երևանում։ Շատ լավ, ժողովուրդը դուրս գկա, ես կոչ եմ անում բոլորին, ով Երևանում է գտնվում, Երևանի մոտիկ ով գտնվում է Երևանից։ Բոլորիդ կոչ եմ անում, վաղը եղեք այդ երթին, մասնակցեք վարչապետի հետ միասին։ Նույնիսկ այն մարդկանց, ով կարող է ինչ-որ հարցեր ունի կամ այդքան էլ ամբողջությամբ չի աջակցում վարչապետին, որովհետև խոսքին կարող է հարցեր լինի, ինքը դժգոհ լինի։ Առհասարակ դա մի հատ ընդունենք, հա, որ դու կարող է աջակցես վարչապետին մեծ մասամբ, բայց փոքր մասամբ չաջակցես, որովհետև համարես, որ այս հարցերում այդքան էլ էֆեկտիվ խոսքին չի գործում։ Խնդիրը դրանում չի։ Միացեք այդ երթին այն նպատակով, որ եկեղեցու ազատագրումը տեղի ունենա։ Փաշինյանն է առաջնորդելու, գնացեք այնտեղ եւ համարեք, որ դուք եք առաջնորդում։ Նույն այն տրամաբանությամբ, ինչպես Հայաստանում հեղափոխությունը տեղի ունեցավ։ Խնդիրը դրանում չի։ Ով համարում է, որ Փաշինյանը եւ ընտրություններ է գալի, ես իհարկե մնում եմ այն կարծիքի, որ իհարկե այս ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը ավելացրած դրան արևմտամետ ընդդիմադիր հայամետ ուժերը պետք է հաղթանակ կրեն այս ընտրություններում։ Միասնական։ Ես այդ կարծիքի մնում եմ եւ այդ ուղղությունով աշխատել եմ, ուստի ես աջակցում եմ Նիկոլ Փաշինյանին այս ուղղությամբ, այս ընտրությունների թեմայով, որովհետեւ Իրանից լավ առաջնորդի տեխնացու մենք փաստացի այս ընտրությունների համար չունենք, իսկ միջև Իրանից լավ տեխնացու չունենք, ուրեմն պետք է աջակցենք իրեն, բայց նաեւ ընդդիմության դաշտերում կազմակերպենք ընդդիմափոխություն, այսինքն ձևավորենք նորմալ ընդդիմություն։ Դա առանձին թեմա է, ուրիշ ժամանակ սրա մասին ձեր հետ միասին խոսենք, շատ ժամանակ կունենանք միջև ընտրություններ, բայց գնացեք մասնակցեք այդ ցույցի, բայց ցույցը կարա լինի արդյունավետ միայն պարոն վարչապետ, եթե դուք նաև տաք հրամանը եւ ձերբակալվի քաղաքացի կտրիչ Ներսիսյանը։ Ավարտենք այս հարցը նրանով, որ ոչ մի պարակտում, ոչ մի բաժանում հայկական եկեղեցում չլինի, ձերբակալեք կտրիչ Ներսիսյանին, դրանից հետո ազատագրման այդ գործընթացը, որը դուք ներկայացրել եք նաև շատ հստակ, թե ինչպիսի օրակարգ ունեք եւ որը դուք անվանում եք հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգման ուրեմն ծրագիր, այդ ծրագիրը իրականություն կդառնա։ Այդ ծրագրով մենք իրականում կկարողանանք շարժվել առաջ։ Եվ ես աջակցում եմ այդ ծրագրին, բայց այդ ծրագիրը անհնար է կազմակերպել, քանզի կտրիչ Ներսիսյանը բոլոր միջոցներով խոչընդոտելու է այդ ծրագիրը։ Եվ ինչու մենք պետք է բախումների տանենք ժողովրդին, որովհետև եթե այդ ցույցերը ակտիվանան, ակնհայտ է, որ կտրիչ Ներսյանը նաև սկսելու է հավաքել ընդդիմությունին իր շուրջ եւ փորձի ժողովրդին բախման տանել։ Իրենց գործակալական համակարգի միջոցով ընդդիմության այդքան կուսակցություն կա։ Ես տեսնում եմ այսօր բոլոր գործակալները համախմբվել են, հայտարարություն են անում։ Սամվել Կարապետյանի կուսակցությունը հայտարարություն է անում, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի դաշնակցությունը, Արման Թաթոյանը, Էդմոն Մարուկյանը եւ դրան ավելանում է նաեւ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի Հայ ազգային կոնգրեսը։ Բոլորը միավորվել են, որ պաշտպանեն կտրիչ Ներսիսյանին։ Եվ ինչու մենք պետք է բախումների կամ այսպիսի երկար ժամանակվա ընթացքում այս բարդ իրավիճակով շարժվենք, երբ միայն մեկ բան է անհրաժեշտ՝ ձերբակալեք քաղաքացի կտրիչ Ներսիսյանին։ Ձերբակալեք քաղաքացի կտրիչ Ներսիսյանին եւ այս թեման մենք կավարտենք մոտակա շաբաթների ընթացքում եւ դրանից հետո կմտնենք խաղաղ նախընտրական շրջան, որով պետք է գնանք դեպի ընտրություններ եւ հաստատ կտրիչ Ներսյանի թեման չպետք է լինի ամենակարևոր թեման ընտրությունների համար։ Ինչու, որովհետեւ մենք պետք է խոսենք անվտանգությունից, մենք պետք է խոսենք արտաքին քաղաքականությունից, մենք պետք է խոսենք Հայաստանում
տնտեսության զարգացումից, ժողովրդավարության զարգացումից, պետական կառավարման համակարգից, մենք պետք է խոսենք նրանից, որ նորմալ ընդդիմություն պետք է պետությունում գոյություն ունենա, ոչ միայն իշխանություն, որ ասենք խոսքին գոհ ենք այսօրվա իշխանությունից, բայց ընդդիմությունից գոհ ենք, այս ընդդիմությունից ոնց կարելի է գոհ լինել, որոնք օտար պետության ցուցմունքով են ուրեմն շարժվում եւ որոնք միևնույն ժամանակ մենք բացահայտ դա գիտենք, որ միշտ հակապետական գործունեություն են ծավալել։ Մենք պետք է ուրիշ թեմաներով զբաղված լինենք, պարոն վարչապետ։ Կարևորագույն թեման այն է, որ պետք է հայկական երկաթուղին վերադառնա Հայաստանի Հանրապետությանը։ Այս ընդդիմության կոչված գործակալները, որ հանձնել են ուրիշին, Ռուսաստանին, մեր երկաթուղին, մենք պետք է խոսենք նրա մասին, մենք ոնց ենք վերադարձնում մեր երկաթուղին, այլ ոչ թե նրա մասին, որ այստեղից ամիսներ շարունակ մենք խոսենք Կտրիչ Ներսիսյանի մասին։ Բացի դրանից, միջև Կտրիչ Ներսյանը այդտեղ է, ինքը ճնշելու է արդար հոգևորականներին, որոնք դեռ համակարգում են։ Ճնշելու է եւ սպառնալու է իրենց կոնկրետ հարցերով, կլինի դա կարգալույծ անելով, թե ուրեմն անաթեմայի իրանց փոխանցելու։ Եվ ես այդ վտանգը տեսնում եմ, պարոն վարչապետ, որ մեծ հավանականություն կա Կտրիչ Ներսյանը օգտագործի պահը եւ բանադրանքի այդպես կոչված անաթեմայի հանձնի ձեզ, իշխանությունին եւ տարբեր մարդկանց եւ այդ թվում հոգեվորականներին։ Սա պետք է կանխել ազգային անվտանգության ծառայությունը ունի այդպիսի պարտականություն իմ պատկերացումով։ Ես, որ հրաման տվողը լինեի, կտայի այդ հրամանը։ Եվ ես կոչ եմ անում ձեզ, պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյան, տվեք այդ հրամանը։ Եվ ես խնդրում եմ ձեզ մեկնաբանություններում նաև հաստատեք, որ սա համաժողովրդավարական պահանջ է, ամբողջ հայ ժողովուրդն է պահանջում, շատ մեծ մասը իհարկե, ամբողջ նկատի ունեմ, որ բառացի բոլորը, որովհետև շատերը կան, ով գործակալ են այդ ցանցի մեջ, կամ ով խափնված են այս իրենց գործակալական պրոպագանդայով, բայց հայ ժողովրդի բացարձակ մեծամասնությունը ուզում է, որ Կտրիչ Ներսյանից մենք ազատվենք շուտապույտ։ Ձերբակալեք իրեն, եթե հետո համաձայնվի, որ բանտից չի կառավարելու ինչ որ հորինված եկեղեցի, այլ բանտից արդեն պատրաստ կլինի, ինչպես դուք եք ասում, հանգստի գնալ, ապա դրանից հետո պայմանավորվեք այդ հարցերի շուրջ։ Իհարկե, սա քաղաքական գործընթաց է։ Երբ դուք եք ասում, որ օտար պետության ցուցմունքով քաղաքացի Կտրիչ Ներսյանը կաթողիկոսի պաշտոնը զբաղեցնելով գործում է հայկական պետության շահերի դեմ, բա սա ինչ գործընթաց է, եթե ոչ ազգային անվտանգության եւ ուրեմն քաղաքական, դա կարող է կրոնական գործընթաց է։ Իհարկե ոչ։ Եվ ուստի այդ պատճառով է, որ ձեր որոշումը ձերբակալել իրեն քաղաքական որոշում է, բայց սա քաղաքական հետապնդում չի կարող լինել, որովհետև Կտրիչ Ներսյանը չի կարող քաղաքական գործիչ լինել։ Ավելի ճիշտ ես իրան առաջարկել եմ եւ ոչ միայն ես, որ ավարտի հոգեվորականի գործունեությունը գա ընդդիմադիր դաշտ, առաջնորդի ընդդիմադիր դաշտի ընտրություններին գալիք։ Չի ուզում դա անել, ուզում է եկեղեցին օգտագործել, մեր տաճարները օգտագործել, զգեստը օգտագործել։ Եվ ուզում է կրոնը օգտագործել իր KGB-ի գործակալական շահերի համար, որովհետև մենք գիտենք, որ KGB-ն չի ուզում համակերպվել նրա հետ, որ Հայաստանում իշխանությունը կորցնում է, չի ուզում համակերպվել նրա հետ, որ Հայաստանում 26 թվականին գործակալները նորից իշխանություն չեն գալու, չի ուզում համակերպվել նրա հետ, որ երկաթուղինել ենք հեծից հետո վերադարձնելու հայկական պետությանը, չի ուզում համակերպվել նրա հետ, որ մենք նաև Ռուսաստանի ռազմակայանները իհարկե Հայաստանի տարածքից հանելու ենք, մեզ իրենք այլևս պետք չեն, շնորհակալություն, ստեսություն, նույնը վերաբերում է սահմանապահ զորքերին։ Չի ուզում համակերպվել նրա հետ, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանված է լինելու, որովհետև մենք նաև դեմարկացիա, դելիմիտացիա ենք Ադրբեջանի հետ անելու եւ դրանից հետո տարածքային ամբողջականության խնդիր Հայաստանը չի ունենա։ Չի ուզում համակերպվել նրա հետ, որ Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան գործընթացում Մոսկվա չկա։ Վերջապես Մոսկվա չկա։ Երևան կա, ուզում է Անկարան, Բաքուն պայմանավորվել, Ղազախստանը որևէ մեկը պայմանավորվել, որևէ տրանզիտի հետ կապած, Երևանի հետ կպայմանավորվի, այլ ոչ թե Մոսկվայի հետ, չերեզ Մոսկվա, ոնց որ իրանք ասում են, չի լինելու էլ դա։ Եվ Կտրիչ Ներսյանը դա չի կարողանա փրկել, բայց միջև դուք իրան չեք ձերբակալում, դուք տալիս եք հնարավորություն իրան եւ իրան նմաններին, այդ թվում այդ ընդդիմադիր գործակալներին, որ մեր ժողովրդում պառակտումը աճեցնեն։
Ուստի ես պնդում եմ, որ դուք պետք է այդ հրամանը տաք եւ շուտապույտ պետք է ձերբակալել քաղաքացի Կտրիչ Ներսյանին։ Հարգելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ խնդրում եմ մեկնաբանություններում հաստատեք, որ սա մեր ընդհանուր կոչը եւ հորդորն է Հայաստանի Հանրապետության իշխանություններին իդեմս վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք, ցտեսություն։